Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերի Լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեւմտեան Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարար տիկին Լիտիա Մարկոսեանը ելույթ կունենա Բռնազաւթուած, ազգերու և փոքրամասնութիւններու ինքնորոշման, իրաւունքը, առցանց, քննարկմանը, կրոնական ազատութեան և համակեցութեան մոտելը։ Հայաստանն ունի առնվազն 9500 դարբապատմություն, Պարիս Հերունի։ Արեւմտեան Հայաստանի Վանի նահանգին մեջ հարյուրավոր Աֆղան ներգաղթեալներ ցերբակալվել են։ Իսպանիայի Պարսելոնա քաղաքի մեջ տեղի ունենա Վահրամ Թադեւոսեանի մենահամերգը։ Ամենամյա պատարագի արարողություն Սուրբ Թադէի վանքին մեջ։ Ստեփանագերդի Փապազյանի անվան դրամատիկական թատրոնը հյուրախաղերով հանդես կգա Երևանի և Հայաստանի Հանրապետության մարզերուն մեջ։ Արեւմտեան Հայաստանի արտաքին գործերու նախարար տիկին Լիտիա Մարկոսեանը այսօր կմասնակցի Բռնազաւթուած, ազգերու և փոքրամասնութիւններու ինքնորոշման, իրաւունքը, առցանց քննարկումին։ Քննարկումը կազմակերպված է համաշխարհային թամիլական շարժման կողմէ։ Ես չեմ գիտեր Արգենտինայի Հանրապետության իսլամական կենտրոնի մշակույթի քարտուղարին, բայց նաև հաճույք չունիմ իմանալու մարդկանց, ովքեր գքրեն, գխեղաթյուրեն հանգամանքները, բազմական փաստերը և հանցակործներուն կներկայացնեն որպես զոհեր։ Այս տարվա հուլիսի 14-ին Կլարին 13-ին մեջ հրապարակված «Ումպադեստե Կաուկասո մոդեր դոլիբրացդ ի կոնվինվենսիա ռելիգիոսա վերնակիրով» հոդվածի հեղինակը հերու իր թիրքորոշումը հարկել է ազատ էպարի խեղճորեն գշպոտեցնե ընթերցող հասարակությանը, որոնց մեծ մասը դեղյակ չէ Ադրբեջան անվանդա գտնվող հերավոր երկրի իրականության մասին, հմդորեն օգտագործելով իր արձակը, հստակ մտադրությամբ ընդրվելով այս երկրի միջտասնյամյակներ շարունակ դիրող ըստոր բռնապետական ռեժիմի ամսվա աշխատող։ Գրեթե 30 տարի Ադրբեջանը կգտնվեր ալիևներու դոհմի կոպերացիայի տակ։ Նախակահությունը գարձես ժառանգված է հորմե որդին, գարձես այդ միապետական դրամապանություններ ժողովրդավարության հակադիբերուն։ Նման ֆոն ունեցող երկիրը կարող է ներկայացնել որպես օրինագելի օրինակ։ Հոդվածին մեջ ամոթալի գերբով կներկայացվի Ադրբեջանի նախագահը որպես փոքրամասնութիւններու և բնիկ ժողովուրդներու հանդեպ հանդուրժողականության և հարգանքի օրինակ, մինչդեռ ինչպես ներգայիս Ալիևը, այնպես էլ հայրը ոչնչացուցած են հայերու դարաձաշրջանի բնիկ ժողովուրդի պատմամշակութային ժառանգությունը, ինչպես օրինակ Արցախի մեջ, այնպես էլ Նախիջևանի, փորձերով յուրացնել օդար երկրյա տարածքները, սպանելով անոնց բնակչությանը և չնչելով անոնց նախնիներու իրական անցյալի մշակութային հետքերը, որոնք թվակրված են ավելի քան 10,000 տարի։ Անոր կոնկրետ և փաստագրված օրինակը 2005-ին Նախիջևանի քերեսմանադունեն հազարավոր հայկական քարե խաչերու ոչնչացումն է, և 2020 թվականին Շուշիի Ղազանչեցոց եկեղեցվո վրա հրթիրային հարձակումը։ Ամբողջական նյութը հասանելի է մեր գայքին։ Աստղակետ ֆիզիկոս Պարիս Հերունին բացառիկ փաստեր և ապացույցներ ներկայացուցած է հայկական քաղաքագրթության, պատմության, եզակիության և միակն ըլլալու մասին, Կարահունձի խորը հետազոտության արդյունքին։ Մեր պատմությունը աղավաղված է, Հայաստանն ունի առնվազն 9500 տարվա պատմություն, Պարիս Հերունի։ Հուլիսի 17-ին Պերման ենթարգվել են 73 աֆղանցի փախստական, հուլիսի 18-ին ևս 60 անօրինական միգրանտներու, որոնց մեջ 59-ը աֆղանցի է։ Աֆղանցի միգրանտներու հոսքը ավելացած է Աֆղանիստանեն օդար երկրյա ուժերու դուրս բերվել է ետք։ ՄԱԳ-ի դվյալներով այս տարվա հունվար ամիսին 270,000 աֆղանցի դեղահանվել է, որոնց ընդհանուր թիվը անցած է 3.5 միլիոնը։ Բռնազաւթուած Արեւմտեան Հայաստանի հարավային շրջանները աբորինի ներգաղթեալներու ներթապանցման հիմնական ճանապարհներն են։ Ներգաղթեալները հիմնականը կենտրոնական և հարավային Ասիայեն են։ Իսպանիայի Բարսելոնա քաղաքին մեջ տեղի ունենա նշանավոր իսպանահայ օպերային երգիչ, համաշխարհային թենոր Վահրամ Թադեւոսեանի 44-օրյա պատերազմին նվիրված մենահամերգը։ Այս առիթով իրավունքը զրուցեց անոր հետ։ Շուտով գմեկնիմ Իսպանիա, որտեղ Բարսելոնա քաղաքին մեջ տեղի ունենա իմ մենահամերգը։ Համերգի նպատակն է օժանդակելու պատերազմի վիրավոր զինվորներուն, իրենց ընտանիքներուն, հոգալու անոնց բուժման գարիքները։ Ինչքան տեղեկացված եմ, դուք միշտ օգնացեք մեր զինծառայողներուն, հարցուցած են երկիչին։ Ան պատասխանեց, այո, մեկ անգամ ամբողջովի նվիրատվություն կատարած եմ Գյումրի վերականգնողական կենտրոնին, անգեյետք շարունակած եմ օգնել իմ համերգներեն բարեկորձական փոխանցումներ կատարելով նման վերականգնողական կենտրոններուն, որպեսի այն այցելուները, որոնք ունին ողնաշարային, հոթային խնդիրներ, ստանան անհրաժեշտ բուժօգնություն։ Իսպանիայի Բարսելոնա քաղաքին մեջ տեղի ունեցող իմ համերգեն գուզեմ հանգանակություն գազմագերբել պատերազմի մասնագից տղաներուն անհատապես պատերազմի հետևանքով առաջացած առողջական խնդիրներու գարիքներու համար։ Իրանի Չալդերանի Ղարաքի լիսակյուղին մեջ գտնվող Սուրբ Թադէի վանքին մեջ աշխարհի տարբեր ծայրերեն ժամանած հայերու մասնակցությամբ և առողջապահական արձանագրություններու պահպանմամբ կայացել է ամենամյա պատարագի արարողությունը։
Այս մասին գահիտն է իր նախորձակալությունը։ Ամենամյա ուխտակնացությունը, որը գշարունակվի 1954 թվականին մինչև այսօր, կմասնակցին ինչպես Իրանի մեջ փնակվող մեր հայրենագիցները, այնպես էլ դարակիր հայեր, սուրիայեն, լիբանանեն, նիդերլանդներեն, ֆրանսիայեն, ավստրիայեն, գերմանիայեն, կանադայեն եւ այլ երկիրներեն։ Սուրբ Թադէոս Արաքյալի վանքը քրիստոնեական աշխարհի ամենահին եկեղեցին է եւ թվակրված է մեր թվարկության 7-րդ տարով։ Այն կառուցվել է Չալդրանեն 20 կիլոմետր հյուսիսարևելք Հիսուս Քրիստոսի Արաքյալ Թադէոսի քերեսմանի վրա։ Ստեփանագերդի Վահրամ Փապազյանի անվան դրամատիկական թատրոնը Նարինե Աբքարյանի երկինքեն 3 խնձորին գավ վեբի հիման վրա ստեղծված համանուն ներկայացումով հյուրախաղերով հանդես կուկա Երևանի մեջ, ինչպես նաև Արարատի, Կոդայքի, Շիրակի եւ Լորի մարզերը։ Այսօրվա համար նախադեպած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Թովմաս Բողոսյանի գդարողությամբ Սիրունես հոգյա գստեղծագործությունը։ Սիրունես հոգյա Տեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։